Star News-ը գրում է. Դերասան հաղորդավոր Թելման Խաչատրյանը պարբերաբար հրապարակումներ է անում իր Instagram-յան էջում։ Նա երբեմն նաև ցույց է տալիս իրեն ուղված մեկնաբանություններն ու հաղորդագրությունները։ Այս անգամ դերասանը հրապարակել է իր մայրիկի հետ լուսանկար ու շնորհավորել նրա ծննդյան տարեդարձը։ «Մաման դարձավ 55 տարեկան, ծնունդդ շնորհավոր, մամ ջան»,  գրել է դերասանը։ Նշենք, որ օրեր առաջ էլ Թելման իր մայրիկի հետ անցկացած ժամանակն էր ցույց տվել։ Լուսանկարից երևում է, որ Թելման ունի բավականին երիտասարդ ու գեղեցիկ մայրիկ։